Մերի ախպերները դες մի քիչ ուժեղ մտածել է դեպի տվեք են, մի քիչ դժվար կը միացա լեզու գտնելը, բայց ես թվում մի քանի չափալախ ուտելուց հետո մեկ իար կհասկանա։ Բարի Ալիկա, իմը պիտի լինի։ Քրոջ թավանել եմ, ուզում եմ հետը շփվեմ։ Ամեն ինչ ես խոսում արա։ Սպանգեն կծրեմ գլխիդ։ Այլանդամ, այդ Շուշանիկը գարան դիմակով գայլա։ Ինչ գիտի որ Ալանը գելխեղտա։ Ալանովա։ Քրոջ, ամուսին չէ։ Ամուսնու քին չէ։ Յա։ Կներես քուր ջան, մենք որ իմանանք դու Գագու հետ կապ ունես, Գագանովա։ Իդեպ ձեր դպրոցից հա, ինձ թվում է կճանաչեք։ Դու ով չեմ ճանաչում։ Սիրո հասակ, ուրբաթորը, Armenia TV-ի եթերում։